Եվ այսօր կման վերջում 3 Թբիլիսիի պետական կոնսերվատորիայի մեծ դահլիճում կայացավ Թբիլիսի հայ երիտասարդ կոմպոզիտոր Հովհաննես Համբարձումյանի հեղինակային երեկոն։ Դասական համերգային ծրագրում տեղային գտել կոմպոզիտորի վերջին 11 տարվա ընթացքում գրված 10 ստեղծագործությունները։ Երեկոն իրենց արվեստի բարձր կատարմամբ զարդարեցին դաշնակահար Մամիկոն Նախապետովը, կլարնետիստ Դիմիտրի Բոքոլիշվին և մեցո-սոպրանո Նատալիա Բոևան։ Հովհաննեսին երաժշտությունը հրապուրել էր վաղ տարիքից։ Նա երաժշտություն ուսանել է ինչպես Թբիլիսիում, այնպես էլ եվրոպական մի քանի երկրներում։ Եղել է մի շարք փառատոնների դափնեկիր։ Այժմ ղեկավարում է Դրեզդենի ժամանակակից երաժշտության անսամբլը։ Համերգային երեկոյի ավարտին Վրաստանում Հայաստանի դեսպան Աշոտ Սմբատյանը դեսպանատան անունից պատվոգրեր հանձնեց դաշնակահար Մամիկոն Նախապետովին և կոմպոզիտոր Հովհաննես Համբարձումյանին։ Երեկոն կազմակերպել էր Հայարտուն կրթամշակութային և երիտասարդության կենտրոնը։ Ոնց գիտենք, մենք այսօր այս պահին գտնվում ենք Թբիլիսի պետական կոնսերվատորիայի մեծ դահլիճում։ Մենք շատ ուրախ ենք և ես և իմ կոլեգաները, իմ կատարողները, որ մենք այսօր այս հնարավորությունը ունենք այս իրոք մեծ պատմության դահլիճում, որ կարող ենք գտնվենք։ Ես շատ շնորհակալ եմ, որ մեր հայ առաքելական եկեղեցու շնորհիվ կկայանա այս համերգը։ Իհարկե հայ համայնքը, Վրաստանի հայ համայնքը մեզ շատ օգնեց։ Այս համերգը ինձ համար նաև շատ կարևոր է, որովհետև 7 թե 8 տարեկան պաուզայից հետո այս իմ առաջի համերգն է, չհաշվի չառնելով, հիմա եթե 2 ամիս առաջ ես կրել եմ, առաջ տեղն եմ գրավել Վրաստանի առաջի պետական կոմպոզիտորների, պետական առաջի մրցույթում, ուրեմն գրավել եմ առաջ տեղ, և բայց դա մենահամերգ չէր, այնտեղ հնչեց միայն մի ստեղծագործություն Կախիձեի դահլիճում, բայց այս համերգը ինձ համար իրոք շատ կարևոր է, որովհետև պատասխանություն է, իհարկե, որովհետև հայ համայնքի համար էլ համոզված եմ, որ պատասխանություն է, որովհետև շատ հյուրեր ենք կանչել, նաև հույսով եմ ամեն ինչ լավ կանցնի։ Որպես կատարող ես շատ եմ սիրում աջակցել կոմպոզիտորներին հնարավորության դեպքում կատարել նրանց ստեղծագործությունները և առավել ևս, երբ այդ կոմպոզիտորը իմ մտերիմ ընկերն է։ Ես հատկապես գոհ եմ և հպարտ եմ դրանով։ Եվ հուսով եմ, որ ապագայում կունենանք համատեղ նախագծեր, որոնցով կզարմացնենք ոչ միայն արտասահմանցի, այլև տեղացի հանդիսատեսին։ Կարծում եմ, որ նման համերգները շատ կարևոր են և հավանաբար յուրաքանչյուր հայ կհպարտանա կոմպոզիտորին տարի հաջողություններով, իսկ համերգի առաքելությունն է ունկնդրին փոխանցել ու բացել կոմպոզիտորի ներաշխարը։